компании «Ташир». Все грани бизнеса. Fortuna e terum la Tvucian, jamai duc titume Molorachi, Hatuk Toaș cum aparevces. Eva Spesa, Sorjam Tasnik, Zromekin, Taregat Tvucian, Statsfeld, Vorlor, Marzi, Vanazor, Alaverti, MV, Aftociana, Parin, Vahagnazor, Gurimota, Kaikum, Terie, Unetel, Karata, Pum, Pakelov, Iertevekeli, Masa, Andrajește, Iarel, Pescarneri, Ocnuciune. Tepki, Vaide, Meknel, Dorumarza, Imperscara, Kanvar, Tvucian, Operativ, Humba, Minchamo, Pataskanaș, Hatagisneri, Jamanuma, Avelikan, Xan, Meter, Iercaruciam, Pciana, Paranan, Saneli, Iarel, Tarbogaș, Hatankneri, Norhif, Naravore, Iarel, Mien, Miako, Humanian, Saneli, Iuciuna, Pohovvel. Աշխատանքները դեպքի վայրում շարունակվում են, այլ մանրամասներ մեր վաղվա թողարկումներում կներկայացնենք։ Շարունակում ենք թողարկումը հիմա օրվա գլխավոր իրադարձության մասին հավքիթ հիշեցնող Կարկուտը լուրջ վնասներ է հասցրել Լոռու մարզում դուժաց համայնքների բնակիչների հետ հանդիպել է երկրի գլխավոր գյուղատնտեսը Սերգո Կարապետյանի այցի մասին պատմող տեսանյութը ներկայումս մոնտաժվում է այն ձեր ուշադրությանը կներկայացնենք պատրաստ լինելուն պես իսկ մինչ այդ մեկ այլ տեսանյութ կրկին թեմայի վերաբերյալ Ուժեղ Կարկուտը լուրջ վնասներ է հասցրել Լոռու մարզի Ստեփանավանի, Թումանյանի և Տաշիրի տարածաշրջանների համայնքներում, հատկապես տուժել են Մեծավան, Ամրակի, Ծագարակ, Լեջան, Բովածոր, Դսեղ և Ծաթեր համայնքներում։ Գյուղացիները ցույց են տալիս սառնարանում պահած հավքի թիչապ Կարկուտն ու դժգոհում, ասում են վնասները լուրջ են, ինչպես մեծ հողատարածքներում, այնպես էլ տնամերձ այգիներում, վնասվել են կարտոֆիլի թփերը, պտղատու ծառերը, հացահատիկը և այլն։ Այդ Կարկուտից հետո պեսամ ջերմություն բարձրացել է։ Մեր նկարահանման պահին էլ մեծավանում ուժեղ կարկուտ սկսվեց, որը ևս ըստ մասնագետների կկրկնապատկի վնասը։ Վաղ առավոտից ողջ մարզում չեն դադարում տեղումները անձրևի ու կարկուտի տեսքով։ Անցած տարի էլ հենց այս համայնքներն էին տուժել կարկուտից, այս տարի հակակարկտային կայաններ են տեղադրվել, բայց կարկուտն այնքան ուժեղ է եղել, որ անգամ հակակարկտայինները չեն փրկել։ Այլ ուսումնասիրել ոչ թե ներկայացնել պարոն մարզպետին սխալ թվեր, այլ ճիշտ թվեր ներկայացնել, որտեղ է շատ խփում, մենք դեռ գիտի։ Այս կյանքի մարդը ու լավ մարդը ասեցինք։ Մենք ասեմ, եթե դիտեք ինչ ունա, այնպես չի որ մենք բոլոր տեղերը դրել ենք, հասել ենք դնել։ Բոլոր տեղերը ու կոմրակիցը բաց է մնացել։ Հիմա մենք մի անգամ եւս համոզվեցինք, որ այս տարածքում եթե այսքան ժամանակ չկա, այն նախորդները ուրեմն այդքան է ճիշտ ընտրություն չեն կարել։ Բայց նաև ասում են, որ կրակելու հետևանքն է, որ այնտեղ կարկուտ չի եկել, էլի, այնպես չի, որ կարող աստեղ դնենք, փրկենք, հիմա էլ այն տարածքը դուրս մնաց։ Դրվել է այն տեղերում, որտեղ գյուղնշանակության հողերը ամբողջությամբ օգտագործված է։ Բայց չենք կարող Սպիտակ ու Ստեփանավանի տարածաշրջանը մի անգամից փակել։ Վնասի չափի մասին խոսելը դեռ վաղ է, հնարավոր կլինի մի քանի օր անց, երբ վերականգնվեն կիսով չափ վնասված ծառերն ու թփերը։ Այս պահին Լոռու մարզում է գտնվում գյուղատնտեսության նախարար Սերգո Կարապետյանը, նա կլինի Ծաթեր և Դսեղ համայնքներում իրավիճակին տեղում ծանոթանալու նպատակով։ Իսկ մինչ այդ Կարկուտից տուժած համայնքներ են գնացել Լոռու մարզպետարանի աշխատագիցները Լոռու մարզպետի գլխավորությամբ։ Սարգիս Գոքորյան, Արմեն Շահբազյան, Մոլորակ։ Գյուղնախարարի այցի մասին տեսանյութը մոնտաժվում է, հիմա այլ տեղեկություններ Հայաստանի արտակարգ իրավիճակների նախարարությունում այսի 24-ին ժամը 10:47-ից մինչև 19:11 ընկած ժամանակահատվածում Հայաստանի Հանրապետության արտակարգ իրավիճակների նախարարության մթնոլորտային երևույթների վրա ակտիվ ներգործության ծառայության հակակարգտային թվով 180 կայաններից Լոռու մարզի Մեծ Պառնի, Միխայելովկա, Լեջան, Ագարա, Կոձուն, Դսեղ, Վարդաբլուր, Գյուլակարակ, Գարգար, Մետովկա գյուղերում իրական անցվել է 1000-ից ավելի կրակոց։ Կրկին եղանակից ամրակիցում շանթահարվել է գյուղի հովիվը, Անահիտ Կարապետյանն է պատմում։ Կարմիր, որ գալիս եք,
în ameci zvonsărte cătăriețu. Nu, șarșa piceve tângau, șorșupă. Ամրակից գյուղի բնակիչը պատմում է, թե ինչպես կայծակը կիսվեց գետնի վրա, այնուհետ արագությամբ անցավ մոտ 10 մետր ու խլեց նույն գյուղի բնակիչ Ջիվան Ջանջուղազյանի կյանքը։ Վերջինս ամուսնացած էր, ուներ 2 երեխա։ Համագյուղացիները տեսախցիկի առջև խուսափում են խոսել նրանցից մեկի փոխանցման պայծ մարդը հերադիտակով է հետևում անասուններին։ Վերջինս համոզված էր, որ վատ եղանակին նա առավել քան հետևողական նայում էր ու հաստատ տեսած կլիներ, թե ինչպես է շանթահարվել 53-ամյա հովիվը։ Պարզվեց հերադիտակով անասնապահը ևս խուսափում է տեսախցիկից, ավելին չգիտի ոչինչ։ Ոբոչ ծորտում, ես գիտեմ այս տարի ինքը 70-ը, բայց ոնց է եղել, ինչ է եղել, ես խոբորություն չունեմ։ Ես իրեն ճանաչում եմ հերվից, դա նոր է եղել, նոր, դա բանի Վարդապելուլի տղա է, եղել է, ստի ամուսնացել է, կնիկ ունի, երեխա ունի, ու տավարն ես պահում, այդ գիտեմ, ուրիշ բան չգիտեմ, ցոտ ունեմ, պահելու ժամանակ եղել, ընդի կայծակնոր տվել է, հենց վերևն է։ Վերջին տարիներին այստեղ նման դեպքեր հաճախ են արձանագրվում, մի քանի օր առաջ կայծակից 3 կովեր սատկել, իսկ անցած տարի այս տարածաշրջանում շանթահարվել էին հովիվն ու իր 3 կովերը։ Համայնքապետն է հովիվին գտել անտառում և ահազանգել 911 ծառայություն։ Ժամը 18:05-ին Լոռու մարզային փրկարարական վարչության ճգնաժամային կառավարման կենտրոն ահազանգ է ստացվել ամրակից գյուղի գյուղապետ Արթուր Ներկարյանից, որ նույն օրը ժամը 16:30-ի սահմաններում ամրակից գյուղի հարակից դաշտում կայծակից մահացել է նույն գյուղի բնակիչ Ջիվան Ջանջուղազյանը։ Դեպքի հետ կապված ամրակիցի համայնքապետ Արթուր Ներկարյանը չցանկացավ խոսել, ավելին անգամ մեքենայից դուրս չեկավ, այդպես էլ չմեկնաբանելով կատարվածը։ Շարունակում ենք թողարկումը։ Մոսկվայից Երևան թռչող օթանավը վթարային վայրէջք է կատարել, օթանավում է եղել նաև պաշտպանության նախարար Սերյան Օհանյանը։ Մոսկվայի օթանավակայանում վայրէջք կատարող օթանավին ընդառաջ են գնացել հրշեջ մեքենաներն ու անվտանգություն ապահովող տեխնիկան, տուժածներ բարեբախտաբար չկան։ Ինձ հուշում են, որ պատրաստ է տեսանյութը, հիշեցնեմ, Լոռու մարզում ստեղծված իրավիճակին տեղում ծանոթանալու նպատակով Լոռու մեր գյուղատնտեսության նախարարը, նա հանդիպել է բնակիչների հետ, մանրամասները առաջարկվող տեսանյութում են։ Նախապես նախատեսված էր, որ գյուղատնտեսության նախարար Սերգո Կարապետյանը կհանդիպի երկու համայնքների բնակիչների հետ, բայց վերջինիս հաջողվեց զրուցել Կարկուտից տուժած գրեթե բոլոր համայնքների բնակիչների ու ղեկավարների հետ։ Գլխավոր գյուղատնտեսը համայնքապետերին առաջարկեց ստեղծել հանձնաժողովներ և հաշվել վնասի ընդհանուր չափը։ Նախարարը հստակ չխոստացավ, թե պետական ինչ աջակցություն կտրվի, բայց այն, որ գյուղնախարարությունում քայլեր կձեռնարկվեն, դա միանշանակ է։ Ամենաշատը տուժել է Ստեփան Ավանի տարածաշրջանի, հիմնականում ամրակից, ագարակ, լեջան համայնքները, այդ երեք համայնքներն են շատ տուժած, իհարկե դա մասսայական բնույթ չի կրում, տեղային վնասներ են, կարտոֆիլի ցանքերը և հիմնականում ծորենի ուրեմն արտերին է վնաս պատճառվել, մենք պայմանավորվեցինք, որ վաղվանից հանձնաժողովներ կստեղծվեն համայնքային, որին կմասնակցեն և մարզպետարանի գյուղվարչության պատասխանատուները և մասնագետները, կուսումնասիրվի անհատական, անհատապես կուսումնասիրվի բոլորի մոտ վնասի չափերը և այնուհետև մենք քննարկենք, ես կտեղեկացնեմ նաև փող վարչապետին, տեսնենք ինչ հնարավորություն ունենք և ինչ օժանդակություն կարող ենք ցույց տալ։ Գյուղատնտեսության նախարարին ուղեկցում էր Լոռու մարզպետ Արթուրն Ալբանդյանը, նա համակարծիք է, պետք է նախաշվել վնասի չափը, ապա խոսել փոխհատուցման մասին։ Լոռու մարզպետարանում ևս լուրջ կքննարկեն ստեղծված իրավիճակը։ Հանձնաժողովները կաշխատեն մասնագետների հետ մարզպետանի և գյուղնախարարության և կտեսնենք, թե որքան է կազմում կարկտի հասցրած վնասի չափ։ Վնասների ընդհանուր չափը հայտնի կդառնա մի քանի օր անց, այն որ խոսքը մեծ կորուստների մասին է, դա միանշանակ է։ Սարգիս Գոքորյան, Արմեն Շահբազյան, Մոլորակ։ Այսքան է օրվա լրահոսից, դուք ծանոթացեք նաև շաբաթվա ընթացքում տեղի ունեցած կարևոր իրադարձություններից մի քանիսի մանրամասներին, իսկ ես դες հրաժեշտ եմ տալիս և մաղթում հաճելի հանգստյան երեկո ցտեսություն։